Մեր խոսքը գործ է։ Հավատա վստահիր պահանջիր կարգախոսով Բարգավաճ Հայաստան Կուսակցության նախագահ Աբովյանի պատվավոր քաղաքացի Գագիկ Ծառուկյանը սկսեց ԲՀԿ մարզային քարոզարշավը։ Ողջունելով Աբովյանի քաղաքապետարանի դիմաց գտնվող հրապարակում հանրահավաքի եկած քաղաքացիներին, Գագիկ Ծառուկյանը հայտարարեց. «Այսօր երկրին առաջեշտ է տնտեսական հեղափոխություն, և դրա հնարավորությունը կա»։ Հարգելի սիրելի աբովյանցիներ, սիրելի կոտայքցիներ, ԻՍՏ ձեր բոլորին ողջունում եմ ես։ Այսօր արդեն խորհրդանական ընտրության քարոզարշավն է։ Այսօր հիմնական խնդիրը մեր երկրում պետք է լինի տնտեսական հեղափոխություն։ Ինչի որ մեր ժողովուրդը սպասում է, օր ու գիշեր սպասելով, բոլորն էլ ուզում են լավ ապրեն, ուզում են իրենց ընտանիքը լավ պահեն։ Ես տեսնում եմ և շփվում եմ ամեն օր բոլոր ոլորտի մարդկանց հետ, բոլորի հետ, նրանց դարդ ու ցավը լսելով, խնդիրն ու պրոբլեմը, իհարկե բոլորին էլ աջակցում եմ, բայց աջակցելով երկիր չես զարգացնի, ձեր ցավը տանեմ, դա մարդկային ուշադրությունը վերաբերմունք է։ Մարդը պետք է փորձ ունենա կազմակերպության, գործնեության, որ մարդը կազմակերպել է ցանկացած ոլորտ, ինչը որ ձեր է տվել, կանաչացել է, զարգացել է, ծաղկացել է, մրցակից է դարձել։ Այսօր մենք ունենք խնդիրներ բոլոր ոլորտներում, ինչքան ոլորտ ունենք, այդքան էլ խնդիր պրոբլեմ ունենք, որ բոլոր այդ ոլորտները պետք է կարգավորվի։ Գիտություն, կրթություն, առողջապահություն, գյուղատնտեսություն, մշակույթ, սպորտ, կենսաթոշակ աշխատատեղ։ Գագիկ Ծառուկյանը ներկայացրեց ԲՀԿ նախընտրական ծրագրի դրույթները, ասաց, որ դրանում հաշվի են առնվել ժողովրդի բոլոր խնդիրները, տրված են դրանց լուծման ռեալ ճանապարհները։ Մենք ունենք մեր ծրագիրը, որը ներկայացել եմ, այս անգամ ավելի բացվածքով, որ հիմնական խնդիրը պետք է կարգավորվի, պետք է օրենք ընդունվի։ Եթե այսօր ցանկացած գործարար իր տարեկան շահույթը կարող է լինել 5-7%, բանկի տոկոսը չի կարող 8-12% լինել։ Ցանկացած մարդ աշխարհով մեկ, եթե բանկին դիմում է իր կյանքը բարելավելու համար, փոփոխելու դեպի լավ ապրուստ, բայց այստեղ մարդիկ բանկին դիում են ճարահատված, դրա համար տոկոսները պետք է լինի գոնե շահույթի կեսը, 7% շահույթը, ուրեմն պետք է լինի 2-3-4%, որ մարդը կարողանա իր կյանքը բարելավի։ Երկրի ողնաշարը, ֆունդամենտը Գագիկ Ծառուկյանի խոսքով հասարակ ժողովուրդն է, փոքր ու միջին բիզնեսը, և չի կարելի բյուջեն կազմել ՓՄԶ-ների հաշվին։ Ճգնաժամի ընթացքում հարկավոր է այս մարդկանց հնարավորություն տալ, ազատել հարկերից, հայտարարեց Գագիկ Ծառուկյանը։ Ցանկացած երկրում հիմնական ողնաշարը, ֆունդամենտը դա սովորական ժողովուրդն է, փոքր ու միջին բիզնեսն է։ Մենք ունենք 75,000 փոքր ու միջին բիզնեսմեն, ՍՊՆ-ներ, բանկձեռնարկություններ, ասենք թե, բայց նրանք հիմնականում 75,000-ը, որը դա հաշվում ես, ամեն մեկ ունի 2 աշխատող, մի վարորդ, մի հաշվապահ, մի վաճառող, դող լինեն 5-6, այսինքն եթե ես 6 մեկն էլ փոքր ու միջին ձեռնարկատեր է, դառնում է 7, 70 անգամ 7 մոտավոր 490,000 ընտանիք, այսինքն եթե մենք ունենք 650,000 ընտանիք, դա կարծում է 70-75%-ը, իսկ իրենց հիմնական այդ հարկերը, տուրքերը, որ տալիս են բյուջեի 1-2%-ը, 1-2 37 միլիոն, բայց կարելի այդ մարդկանց այս տնտեսական ճգնաժամի ժամանակ հնարավորություն տալ, ազատել հարկերից, որտեղ դա բյուջեի վրա ազդեցություն չի ունենա, բայց մարդիկ համ իրենք կաշխատեն, համ իրենց թիմը կաշխատի։ Ոչ թե տեսականորեն, այլ գործնականում գիտեմ յուրաքանչյուրիդ խնդիրը, պատրաստ եմ օգտագործել իմ անձնական կապերը ներդրումներ բերելու համար, Աբովյանցիներին ասաց Գագիկ Ծառուկյանը։ Այսօր ես ուզում եմ, որ իմ երեխաները լավ ապրեն, լավ երկրում ապրեն, հզոր երկրում, զարգացող երկրում, ապագաները փայլուն լինի, իսկ մի ծաղիկով գարուն չի գա, 2%-ով չի գա, ընդհանուր ազգը լավ պետք է ապրի, պետք է պայմաններ ստեղծվի։ Նորից եմ ասում, կա ծրագրի մեջ բոլոր կետերը, թոշակառու, ծառայող, արվեստ, մշակույթ, կրթություն, գիտություն, սպորտ, գյուղատնտեսություն, բազմազավակ, ասենք թե մայրերի համար, ընտանիքի համար, այդ բոլոր կետերը կա, կետ առ կետ գիտենք, ներդրումներ պետք է լինի, ժողովուրդ ջան, ներդրումը ոչ թե մենք ներդրողին պետք է խնդրենք, որ կա մեր երկրում գումար դնի, այլ այնպիսի պայմաններ պետք է ստեղծենք, ոչ թե խոսքով, հաստատվող օրենքով, որ իրենք խնդրեն, հետ լինի մեր երկրում, որ իրենք գումար դնեն, երբ որ տեսնենք արդեն դրե ավարտել են, այլտեղ չկա գումար դնելու, նոր կարանք մտածենք հարկեր ավելացնելու, այսպես է կարգ աշխարհում մենք։
Գագիկ Ծառուկյանն ասաց, որ արտասահմանում գրեթե ամենուր նկատում է, որ մեր հայրենակիցները կարոտով են սպասում հայրենիք վերադառնալուն, միայն թե պայմաններ ստեղծվեն։ Աբովյանում արդեն Գագիկ Ծառուկյանը ստեղծել է այդ պայմանները՝ երիտասարդական բնակելի թաղամաս կառուցելով։ Եղել եմ Ռուսաստանում, Եվրոպայում, հանդիպել եմ մեր հայրենակիցների հետ։ Հայրենակիցները իրոք կարոտով են իրենց երկրի հանդեպ։ Իրենք լավ օրից չեն գնացել, ժողովուրդ ջան։ Այսօր էլ իրենք ուզում են հետ վերադառնալ։ Երեխաներին ես չեմ ասում 100%-ը, բայց 70-80%-ը կարոտները սրտներում։ Նրանք ուզում են իրենց երեխաների դաստիարակությունը իրանց երկրում լինի։ Որ այլ տադաթով, ավանդույթով, հայ քաղաքականությամբ, եկեղեցով, որ իրենք սովորեն։ Բայց նա ասում է, պարոն Ծառուկյան ջան, եղածս ծախել եմ, եկել եմ։ Ասում է, հիմա գոնես թե մի հատ փուճուր անկյուն ունեմ, իմ օրվա հասնել վաստակում եմ։ Հիմա ես գամ Հայաստան, որտեղ եմ մնալու, ի՞նչ անեմ։ Դա պետությունը, մենք, կառավարությունը պետք է մտածի, քայլեր կատարի։ Այո, մենք առաջի քայլը, որ ես ասել եմ, քանի որ մեր ժողովուրդը միջին խավը 27 տարի բնակարան չի առել։ Մարդը պետք է այսօր կարողանա գոնե իր տղային աղջկան ամուսնացնելուց, գոնե իմանա երիտասարդը հասունացրել է, 20 տարեկան ամուսնացել են, էլ պապայի, մամայի հույսին չեն, գոնե նա կարան աշխատեն, 65,000 դրամ վճարեն, դա իրենց տան ոչ թե վարձը, այլ հիմնական գումարը, որ 8 տարում դալ կլինի իրենց սեփականը, եւ որպես վարձ, եւ որ պետք է քայլեր կատարվի։ Իսկ դա ոչ թե միայն Աբովյանում, Հայաստանով մեկ, բոլոր խոշոր քաղաքներում քայլեր պետք է անենք, որ այո, մարդը գա Աբովյանից գնացած, առաջինը մեր աբովյանցիների երիտասարդ ընտանիքների համար, երկրորդը դա ով գնացել է, որ մենք պետք է տանք իրենց, այո։ Եվ ինձ ասելով, պարոն Ծառուկյան ջան, գալիս են, լավ, բնականի հարցը կարգավորել եք, բայց իմ երեխան 5-6-րդ դասարանա, որ գամ, ասեն թե կրթությունը հիմա ռուսական է, ո՞նց եմ անելու։ Ասի, ճիշտ ես ասում, ուրեմն դրա համար իմ աբովյանցիների ես խոսք եմ տալի, որ այդ թաղամասում եւ ռուսական դպրոց եմ կառուցելու, որ մեր հայրենակիցները գալով, որ դպրոցի բնակարանը կա, որ դպրոցներ, որ ձեր Արգելի, սիրելի աբովյանցիներ ջան, ես դա ասում եմ, որ մենք պետք է խնդիրները կարգավորենք, նոր մտածենք ներգաղթի համար, իսկ ճիշտ հասկացեք։ Ինչ որ կա իմ հնարավորության սահմաններում, ես անում եմ, անկախ նրանից ձայն կտակ, թե ոչ։ Իր համակարգացիներին դիմեց Աբովյանի պատվավոր քաղաքացի Գագիկ Ծառուկյանը։ Միայն ու միայն մենք ուժեղ ենք, հզոր ենք, որ մենք կարողանանք մեր երկիրը զորացնենք, տնտեսությունը զարգացնենք, ժողովրդի վիճակը բարելավենք։ Այսօր ինչքան ուզում ենք ասենք, այսօր տնտեսական աճ կա։ Տնտեսական աճը ժողովուրդը դասգում է իր առօրյայում, իր ապրելակերպում, իր ընտանիքում, բայց ասեմ ձեր ցավը տանեմ, սա սպասում եք, որ լավ է լինելու։ Այո, անպայման լավ է լինելու, 100%-ով մենք դուք չենք տալու։ Ես ձեզ նորից եմ ասում, սիրելի աբովյանցիներ, կոտակցներ, մենք թույլ չենք տալու, մենք ամեն ինչ անելու ենք, ինչ որ կա իմ հնարության սահմանում ես անում եմ, անկախ նրանից, ձայն կտակ, ձայն չեք տա, ես ձայնի համար չեմ անում, ձեր ցավը տանեմ, ինչ տակել, ես ձեզնից շատ շնորհակալ եմ, ամենակարևորը պետք է ուշացում դարձնես, եւ ժողովրդի հետ պետք է վերաբերվես, եթե այդ հնարությունը տրվել է քեզ, ոնց որ քո ընտանիքի անդամները, որ բոլորն էլ զգան կա ուշադրություն, կա վերաբերմում։ Անդրադառնալով քարոզարշավի ընթացքին ԲՀԿ ղեկավարը նշեց, թիմակիցներին ասել է, որ չպետք է որևէ քաղաքական գործ չի հասցեին, որևիցե վատ բան ասել։ Ես իմ ամբողջ թիմին ասել եմ, որևիցե մեկ իրավունք չունի, որևիցե մի քաղաքական գործ չի վատ բան ասել։ Իր ցավը տանեմ, իր ցանկությունը, թող ինքը ներկայացնի իր թիմով, ասի, ինքը ինչ կարանի, ինչ ա ուզում անի, ո՞նց անելու։ Դուք էլ ձերը ներկայացեք։ Ժողովրդի ցավը տանեմ, ոչ թե մեկին ասեմ խնդրել, համոզել, դրա կարիքը չկա, ժողովուրդ ջան։ Այլ կարիքը կա նրա, որ մենք պատրաստ ենք ներկայացնելու։ Բոլոր ոլորտները ինչ որ ասեք, ո՞նց ասեք, բոլորն էլ լուծումներ ունեն։ Ամենակարևորագույն խնդիրը, ոչ թե ասում, մենք պետք է օրենքներ ընդունենք, պայմաններ ստեղծենք։ Նայեք մեր շրջակայքում, մեր շրջակայ երկրներում ինչ ա կատարվում, ինչ օրենքներ ընդունած, եւ մենք պետք է իրենցից մի քիչ լավ ընդունենք, որ մարդիկ գան,
ոչ թե մենք խնդրենք, այլ մարդիկ իրենք խնդրեն գան ծանոթի միջոցով, որ ուզենան մեր երկրում ներդրում անեն, որ ներդրում դանեն, աշխատատեղ էլ կլնի, ամեն ինչ էլ կլնի, բյուջեն էլ կավելանա։ Մեր Ղարաբաղի խնդիրը, մենք պետք է ուժեղ լինենք ժողովուրդ, հզոր լինենք, հզոր ետ են բանակցում, թույլի հետ ոչ մեկ չի բանակցում, մենք պետք է դա մեր կյանքի խնդիրն է, մեր նպատակն է, մեր ամբողջ ազգի, մեր ժողովրդի, որ դա պետք է կարողանանք չմոռանալ ոչ մեկին, եւ հայրենիքին պաշտպաններին, եւ զոհվածներին։ Գագիկ Սարուկյանը նաեւ ասաց, այսօր պետք է բոլորն աջակից լինեն երկրի ղեկավարին, մեկ ընտանիքի պես։ Պետք է մարդ իրեն դնի դիմացինի տեղը, որ կարողանա ծանոթության տակ մտնել, ժողովուրդը դա հեշտ գործ չի, ես ձեզ ասեմ։ Այսօր այո, տեսնելով պարոն Փաշինյանին, այդքան հեշտ չի վիճակը, ես ասեմ։ Այսօր բոլոր այդ մարդը կատարել է, արել է, հալալ է իրան, ու մինչև վերջել ուզում է անի, բայց դրա համար պետք է բոլորը աջակից լինեն, մարդու մատից փուշ անեն, ոչ թե մարդու պրոբլեմներ սարքեն, ինչ ճիշտ հասկացեք։ Ամենտեղ մի բան գտնելով, ասելով ամոթ է, չի կարելի։ Եթե այսօր երկրի ղեկավարն է, ուրեմն պետք է եւ առավելություններ, արտոնություններ լինեն։ Մեր երկրի, ասենք թե, հիմնական պատվի խնդիրն է։ Մենք պետք է մտածենք մի ընտանիքի ձևի, մեկ, որ իրոք ով կարող է անել, նա պետք է անել։ Գագիկ Ծառուկյանը լսեց նաև աբովյանցիների խնդիրները, որոնք անձնական բնույթի էին։ ԲՀԿ ղեկավարը շփվեց բեմին մոտեցած քաղաքացիների հետ, նշեց, որ իր հանդեպ վստահությունն ու հավատը պահելու պահպանելու է։ Վերջում Կոտայքի մարզում ռեյտինգային համակարգով առաջադրված ԲՀԿ թեկնածուները լուսանկարվեցին Գագիկ Ծառուկյանի հետ։ Աբովյանցիներն ասում են, որ վաղուց են կողմնորոշվել ում վստահել եւ ձայն տալ դեկտեմբերի 9-ին։ Վստահում եմ եւ ընտրել եմ Բարգավաճ Հայաստանին։ Ամեն հարցին տրվում է իսկական լուծում, ամեն աստվածը գործ է դառնում։ Գիտեք ինչ, ինքը ինչ ասում է, անում է։ Էլ այդ մարդուն ինչ ասես։ Եթե մարդը խոսում է եւ անում է, բարձե որ պետք է այդ մարդուն վստահել այնից ձեւի։ Մարդ ասենք մտածում է այս ժողովրդի մասին, այս ազգի մասին, եթե պարոն Ծառուկյանը չլինի, մեր շատ չտեի Հայաստանից թողել գնացել։ Ժողովուրդը վստահում է եւ կընտրի, եւ նա է մեր երկրի տերն ու զորավոր փրկիչը։ Օտայքից հետո ԲՀԿ-ի նախագահի քարոշչական հաջորդ ուղությունը Տավուշի մարզն է։